ve հնարավոր եւ արդարացված դրա շրջանակը ընդլայնել։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ եւ անցնենք հաջորդ հարցին։ Ես տեխնիկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, երկու միջազգային ակադեմիաների ակադեմիկոս Միքայել Մելքոմյանն եմ։ Բնակվում եմ Կոտայքի մարզի Ջերմեշ գյուղի Նորակառույց թաղամասի 46 փողոցի 70-72 հասցեում սեյսմա մեկուսացված շենքում։ Հարգելի պարոն վարչապետ, բազմաթիվ նամակներով սկսած 2018 թվականից դիմել եմ ձեզ կառավարության տարբեր մարմիններին եւ հիմնադրամներին, որոնք իրականացնում են շինարարական ծրագրեր, քաղաքացիական, առողջապահական, կրթական եւ այլ ոլորտներում։ Նպատակս եղել է իրազեկել ձեզ եւ շինարարությամբ զբաղվող կառույցներին, որ գրագետ իրականացվող սեյսմակայուն շինարությունը դա ազգային անվտանգության խնդիր է, քանի որ միայն Երևանում սպասվող հաշվարկային երկրաշարժի դեպքում շենքերի մոտ 80%-ը կփլուզվի եւ մոտ 300 000 մարդ կմահանա։ Սակայն իմ նամակներին ըստ էության պատասխանը այդպես էլ չեմ ստացել։ Նշված վտանգը մինչ օրս անտեսվում է։ Նորակառույց բնակելիները, դպրոցներն ու մանկապարտեզները եւ այլ շինությունները լայնորեն գովազդվում են որպես սեյսմակայուն կառույցներ, բայց իրականում անհուսալի են եւ դեռ լուրջ երկաշարժ չտեսած արդեն իսկ ունեն բազմաթիվ ճաքեր։ Իսկ պետական վերահսկողական ծառայությունը չբարեհաճեց հետամուտ լինել իմ ահազանգին ստուգելու իրականացվող լայնածավալ այլանդակ շինարարությունը։ Նշված շինարական ծրագրերում մսխվում են հսկայական պետական գումարներ, մինչդեռ Հայաստանում ստեղծված նորագույն սեյսմամեկուսացման տեխնոլոգիաները թույլ են տալիս տնտեսել այդ գումարները եւ յուրաքանչյուր երրորդ նոր կառուցվող ու յուրաքանչյուր երկրորդ ամրացվող շենք իրականացնել տնտեսված գումարների հաշվին, ստանալով բարձր հուսալիությամբ սեյսմակայուն շենքեր։ Հարցս հետևյալն է. դեռ որքան ժամանակ դուք եւ ձեր ենթակայության տակ գտնվող պետական պաշտոնյաները, անտեսելով մարդկանց երկրաշարժերից պաշտպանելու ազգային անվտանգության խնդիրը մեր երկրաշարժը վտանգ երկրում եւ թույլ տալ շինարարության ոլորտում մսխել սուղ պետական միջոցները, իրականացնելով կիսագրագետ նախագծերով ոչ սեյսմակայուն եւ ոչ հուսալի շենքեր։ Շնորհակալ եմ, պարոն Մելքոմյան, ասեմ, որ դուք նամակ եք գրել ինձ եւ ես նամակը անձամբ կարդացել եմ եւ եթե անկեղծ ասեմ, այդ նամակից նույնիսկ ահաբեկվել եմ, որովհետեւ այնտեղ ինչ որ ձեր հարցի մեջ ասցիք ավելի մանրամասն շարադրվել է։ Ես ավելին ասեմ, որ այդ նամակը չնայած այնտեղ կային մի շարք պաշտոնյաների եւ մարմինների մասին վիրավորական արտահայտություններ, ես այդ նամակը մակագրել եմ հանձնարարելով, որ բարձրացված հարցերի վերաբերյալ տալ պարզաբանում։ Ավելին ասեմ, ձեր նամակի հետ կապված թեմաները քննարկման եմ դրել Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստում եւ ուզում եմ իմանալ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ անվտանգության խորհրդի օրակարգում է այդ հարցերը, բայց տեսեք, ես ուզում եմ, որ դուք ճիշտ ըմբռնեք եւ ճիշտ հասկանաք ինձ եւ իմ վիճակը, որովհետեւ ես կարդում եմ ձեր գրածը եւ ես հասկանում եմ ձեր գրածը, եւ ես ձեր գրածի վերաբերյալ, սակայն ինքնուրույն մասնագիտական հետեւություններ անել չեմ կարող։ Ես ի՞նչ եմ անում, ես հրավիրում եմ
այլ մասնագետների եւ ասում եմ, որ ահա այսպիսի հարցեր են բարձրացված։ Տեսեք, դուք ասացիք, որ եթե չգիտեմ ինչ երկրաշարժ լինի, այսքան զոհ կլինի Հայաստանի Հանրապետությունում, բայց դուք խոսում եք այս պահին Հայաստանում Երևանում գոյություն ունեցող շենքերի մասին։ Այսինքն այդ շենքերը արդեն կառուցված են եւ նրանց մի վիճակը մի մասի վիճակը, գիտեք, վթարային շենքեր ունենք եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ նաեւ այս է պատճառը, որ կառավարությունը իր քաղաքականությամբ խթանում է շինարարությունը եւ բնակարանաշինությունը։ Այսօր Հայաստանում 55-60 հազար նոր բնակարան է կառուցվում եւ մենք մեր քաղաքականությամբ շարունակելու ենք խթանել։ Բայց երբ որ ես մասնագիտական փորձագիտական կազմի հրավիրում եմ եւ այդ թեմաների վերաբերյալ ակնկալում եմ, որ այդ բոլոր մտահոգությունների հետ կապված իրականացվում են կոնկրետ աշխատանքներ, եւ այդտեղ ամենակարևորը շինարարական նոր ստանդարտների մշակումը եւ ներդրումն է, որ մեր երկրում հնացած է, եւ հաջորդ խնդիրը կա, որ մենք նաեւ ահազանգեր ենք ստանում երբեմն, որ այս կամ այն շենքերում անվորակ աշխատանք է իրականացվում, այդ շինարարությունը ստուգելու լիազորությունը, տեսեք, դուք պետական վերահսկողական ծառայությունն եք մատնանշում, բայց այդ վերահսկողությունը իրականացնելու լիազորությունը քաղաքաշինության տեսչական մարմնինն է, եւ մենք մի շարք ահազանգեր, այդ թվում ես հանձնարարել եմ, որպեսզի քաղաքաշինության տեսչական մարմինը գնա եւ ստուգի։ Ես նկատի ունեմ, տեսեք, դուք այդ հարցերը մեզ տալով, մենք ձեր անձամբ ես կարդացել եմ ձեր նամակը, եթե նույնիսկ հնարավոր է երկու անգամ եմ, չնայած ինքը շատ բավականին ծավալուն նամակ էր, բայց էլի եմ ասում, մենք քննարկում ենք անում եւ մեր կառույցներից ստանում ենք հավաստիացում, որ բոլոր ուղություններով արվում են աշխատանքներ եւ այդ հանձնարարությունները իմիջիայլոց ձևակերպված են, իմ հանձնարարությունները, թե մենք ինչ ուղություններով պետք է աշխատենք, որպեսզի ձեր նշած մարտահրավերները կարողանանք կառավարել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եւ մեր հաջորդ հարցը կրկին Սփյուռքից է։